Գրեթե չկա շփոթ, որ չլսենք հrazeni օկտագորցումը գոնը 1 հանցագործության մասին, որ ցենքի գործադրմամբ դեպքերն ավելացել են վկայում են նաև վիճակագրությունը։ Ըստ այդմ, եթե 2022 թվականին ցենքի գործադրմամբ կատարվել է 67 հանցագործություն, ապա 2023-ին դեպքերն ավելացել են 27-ով։ Ոստիկանության գնդապետ Վաչե Հովսեփյանը վստահեցրել ցենք զինամթերքի շրջանառության դեմ պայքարը հատկապես 2021 թվականից ոստիկանության առաջնահերդություններից է։ Գաղտնիք չի, որ 2020 թվականի պատերազմական գործողություններից հետո Հայաստանի Հանրապետությունում որոշակի օրեն որ ավելացել է Զենքինոմոթերքի ապօրինի շրջանառության ծավալները դրա պատճառով այսը պատճառը որ մենք ակտիվացրել ենք նաև այդ ուղությամբ իրականացվող միջոցառումները Դիտարկումները ցույց են տալիս, որ դերьевս բավականաչափ ապօյնի պահվող զենք զինամթեր կահանրապետությունում ասում է գնդապետն ու հավելում իրականացնում են իրազեկման կանխարգելիչ ինչպես նաև ոսիկանության վերապահ վասլիազորությունների շրջանակում ապօյնի զենքերը արգրավելու գործողություններ աշխատանքները իրենց արդյունքները տալիս են դրա մասին է վկայում նաև հայտնաբերված ցանգ դինամոթերքի քանակը ունենք տարեստարի աճ։ Այսպեսով 2021 թվականին հայտնաբերվել է 751 միավոր հrazen, որից 20-ը արգրավել է ոստիկանությունը, միուսները հայտնաբերվել կամ բնակշության կողմից կամավոր հանձնվել են։ 2022 թվականին հայտնաբերվել է 925 միավոր հrazen, որից 41-ն է արգրավել, իսկ 2023-ին հայտնաբերվել է 1159 միավոր հrazen, որից արգրավել է 103-ը։ Այսպիսով վերջին 3 տարում շրջանառությունից դուրս եկել ել ընդհանուր արմամբ 2835 միավոր հrazen, որից 899 մարտական ինքնաձիգ, 541 ատրճանակ, 48 գնդացիր։ Ապոլնի պահող զենք դինամոթերկը կամուր հաննելու դեպքում անձը ազատվում է դրա պահելու համար նախատեսված քրեական պատասխանատվությունից։ Մի խումբ անձنز կողմից նախնական համաձայնությամբ կատարված ներուդեպքում ազատազրկումը 3-ից 6 տարի ժամկետով է, իսկ Նույն առարկը, որը կատարվել է հանցավոր կազմակերպության կողմից, պատժվում է ազատազրկման 5-ից 10 տարի ժամկետով։ Կամավոր հանձնված ու արգրաված զենքերը ու ուղարկվում են փորձագիտական վարչություն, որտեղ մասնագետները ստուգում են զենքերի սարքին լինելը, ապա վերสนում գնդակների ու պարկուշերի նմուշներ ուսումնասիրելու։ Արդյոք այդ զենքով կատարվել է հանցագործություն, թե ոչ։ Տաթևիկ Աբราհամյան, Զորհաբկարամյան, ժամ լրատվական։